Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության 4-րդ փուլում հարցում է անցկացվել Սպիտակ քաղաքի կենտրոնական հատվածում։ Հարցումներին մասնակցել է 50 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածների 70%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 28%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 2%-ն էլ նշել է, դեռևս չի կողմնորոշվել, կգնա հանրաքվեին, թե ոչ։ Անպայման գնալու եմ, բայց չեմ մանում, ինչ փոփոխություններ կա։ Ոչ մի լրագրում, ոչ մի բանում չեմ կարդացի դեռ։ Գնամ ինչ անեմ։ Ես գնալու տեղ չունեմ։ Իսկ սահմանադրական փոփոխությունների ընտրություններին գնալու եք։ Դու այդ ցավը տանեմ։ Մենք սահմանադրական այդ բաներից ինչ ունենք, որ յա հետ հանգի աչետակ, բա պետք է հանգ, բայց ինչ պետք է անենք։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 54%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրության փոփոխություններ, իսկ 26%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 11.4%-ն էլ նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացի մասին, բոլորն իրենց դիրքորոշման մասին խոսել են առանց տեսախցիկից խուսափելու կամ գաղտնի պահելու։ Որ եսսի հայ հայորսի չէ։ Իսկ սահմանադրական փոփոխությունների հետ կապված գնալու եք ընտրությունների։ Անպայման։ Ինչ կարծիք ունեք, պետք են մեզ փոփոխությունները։ Ըստ երևույթին այո։ Շնորհակալ եմ։ Ես կգնամ, կասեմ այո։ Անպայման։